Բոլոր սիրելի հետևորդներ, այսօր մենք գնում ենք Թիֆլիս ու հեսա ձեզ ճանապարհը ցույց կտամ։ Այժմ մենք հասել ենք գազանանոցի մոտ։ Մենք արդեն Սևանում ենք։ Լիճը հեն է այնտեղ։ Տեսեք, գեղեցիկ է ճանապարհը։ Գեղեցիկ է, չէ՞, ճանապարհը։ Հասնենք Թիֆլիս, ես էլի կմիացնեմ կամերան։ Մենք արդեն Թիֆլիսում ենք։ Ավել ճիշտ սխալ ասեցի, Վրաստանի սահմանում ենք, խնդրեմ։ Այսպես է, որ հասնենք հյուրանոց, ես էլի ձեզ ցույց կտամ ամեն ինչ։ Ես ավտոյի մեջ հոգնած էի, հիմա բացվել եմ, դուրս եկա, օդ շնչեցի ու հանգստացա։ Լավ, մենք գնանք հյուրանոց, ես ձեզ ամեն ինչ ցույց կտամ։ Վրաստանով քշում ենք։ Խնդրեմ, սա ճանապարհն է։ Մենք Վրաստանի ճանապարհով քշում ենք։ Ճանապարհը, պոեզդի գծերը, սա էլ քաղաքը։ Բայց հələ մենք Թիֆլիս չենք հասել, հələ մենք Վրաստանում ենք։ Երևի հեսա Թիֆլիս ենք հասնելու։ Մենք ամեն ինչ տեղավորել ենք հյուրանոցում, հիմա պապայի հետ իջել ենք, մառոժնի ենք ուտում։ Եղանակը շատ լավն է, մառոժնին էլ է շատ լավը։ Քույրիկս, մայրիկս քույրիկին փորձում է քնացնել, բայց չի կարողանում։ Հիմա սպասում ենք մայրիկս պրծնի, արդեն գնանք հաց ուտենք։ Առավոտից բան չեմ կերել։ Դե լավ, հետո էլի կմիանամ։ Մենք եկել ենք McDonald's։ Խնդրեմ։ Նայեք ինչ մեծ McDonald's է, բայց չէ։ Լավ, եկեք տեսնենք ամեն ինչ։ Շատ համով է McDonald's-ը, եկեք Վրաստան, անպայման McDonald's կերեք, եթե գալիս եք Վրաստան։ Համել նայեք ինչ եմ ունեցել այդ բուրգեր ուտելուց։ Բայց հիմա իրիկուն անգել ա, պետք է նստենք ինչ-որ բան, օդում գնում ա։ Այսպես պետք է մտնենք հեսա մտնենք, կտեսնեք ինչ ա։ Նայեք մենք հիմա ինչից ենք իջնում, ինչի մեջ ենք։ Սաղ մութ ա, բան չի երևում։ Գեղեցիկ ա, չէ՞։ Սա իրականում իտալական պիցցա չի, այլ վրացական խաչապուրի ա։ Շատ համով է։ Բարի լույս բոլորին, հիմա ժամը 9:30-ի մոտ երեքն ա, մենք որոշել ենք հագնվենք, գնանք հաց ուտենք, մենք այսօր պլանավորել ենք, որ նստենք ինչ-որ սար բարձրացող գնացք, McDonald's ուտենք, հələ չգիտեմ ինչ էլ կարանք անենք, բայց կանենք հաստատ։ Հիմա մենք ուտելու տեղերի մեկում ենք, այսպես ա, հիմա ես նկարվելու տեղն եմ, նայեք նոր ակնոցներ ունեմ, առել ենք։ Ու հիմա պետք է արդեն գնանք հյուրանոց, որ արդեն դուրս գանք հետաքրքիր բանը նստելու։ Կնայեք, այսօր չհասցրեցին գնանք McDonald's, բայց այսօր հետաքրքիր բաներ դուք տեսնելու եք։ Հաց էինք ուտում ու ինչ որ հետաքրքիր տեղ ա, ձեզ ասեմ, ու նայեք, շուն կա։ Ինչ մեծ է։ Մեծ էր, չէ՞։ Հյուրանոցում կհանդիպենք։ Մենք հիմա գնում ենք մետրո, սա ճանապարհն է մետրոյի, խնդրեմ։ Հիմա մենք ոտքով ենք գնում։ Մենք ոտքով ենք գնում ու ասեմ ձեզ, մետրոն կպած էր մեր հյուրանոցին։ Շատ մոտիկ է, այս թունելի մեջ ավարտում ենք ու ուղիղ գնանք ոտքով, հասնենք մետրո, 2 մետր ուղիղ գնանք, հասնենք մետրո։ Այս հոթելն էլ ենք անցնում, հասնենք մետրո։ Այստեղ երգ կդնես, պապ։ Հեսա, մետրո, խնդրեմ։ Նայ, այսա։ Որ գրած է դա մետրոն է։ Եկեք հիմա գնանք տեսնենք մետրո, ես էլ եմ առաջին անգամ նստում։ Դե, մենք արդեն մտնում ենք, եկեք։ Всё, մենք արդեն մետրոյի ներսում ենք։ Հիմա պետք է այս քարտով, մենք քարտով պետք է ճտացնենք, որ անցնենք այստեղ։ Այժմ մենք իջնում ենք, նայեք ինչ երկար է, շատ երկար է։ Իջնենք, կմիացնեմ կամերան։ Էս կողմը գնում, էս կողմը գնում։ Էս եկավ, չէ, արի մենք էլ։ Էս այ։ Էս այ։ Եկեք մի հատ նայենք ոնց է գնում, հաջորդին կնստենք։ Դե ասա։ Սա էլ եկավ, հիմա պետք է սպասենք, սա գնա, որ մյուսը նստենք։ Սպասենք։ Մենք հասանք երրորդ կանգառ, դուրս ենք եկել մետրոյից, քայլել ենք մի քիչ, հիմա հետ ենք իջնում, որ մետրոն սպասենք, մեկ կանգառ էլ առաջ գնանք։ Դուբայը ավելի գեղեցիկ էր, քան Վրաստանը։ Ես ասում եմ, Դուբայը կրեց Վրաստանին։ Վաղը գնում ենք Վրաստանից հետ Երևան։ Այստեղ Այսքանն էի ուզում ձեզ ասել հիմա։ Մետրոյից դուրս եկանք, հիմա եկել ենք McDonald's, ինչքան մեծ է։ Լավ, եկեք մտնենք։ Ես երկրորդ անգամ եմ, երեկ էլ եմ եկել McDonald's։ Գիտեք, խի եմ դուրսը ուտում ֆրի, որտեղ McDonald's-ում տեղ չկար, բուրգերս աստիճանին եմ կերել, ֆրին էլ դուրսն եմ ուտում, ինչպես տեսնում եք։ Ու տենց էլի ստացվեց մեր մոտ, չկարացա նկարեմ ներսը։ Կներեք, McDonald's ուտելու ժամանակ չէի կարող նկարել, հիմա ձեզ կասեմ ինչու, որտեվ տեղ չկար նստելու, դրա համար չկարացա նկարեմ, աստիճաններին եմ նստել կերել, ֆրին էլ դուրսը կանգնած եմ կերել։ Հիմա նայեք, կտեսնեք այստեղ բարձրությունը, սա էլ տրամվայ է, բարձրանում է սարը, խնդրում եմ այնտեղ նայեք, շատ գեղեցիկ տեսարան է, ու համ էլ ասեմ, դա տրամվայ չի, ֆունիկուլյոր է, դա տրամվայի նման բան է, բայց ինքը էլեկտրական է ու կարմիր։ Dapat dito din tayo pabalik. Հիմա ես ձեզ կասեմ ֆունիկուլյորը ինչ է, բարձր, սար բարձրացող տրամվայ է։ Եկեք նայենք ինչքան բարձր է։ Գիտեք սա ինչ է։ Այստեղ նայեք, խնդրում եմ։ Շատ սիրուն է։ Սա Վրաստանի երկրորդ կանատկեն է, ես մաման Վիվուլն էլ այնտեղ քայլում ենք, սա էլ բարձր աշտարակահես ենք։ Ֆունիկուլյորով հիմա մենք հետ ենք իջնում, գիշեր է, նայեք տեսարանը, լույսերը ամբողջը դեմից ու կողքից նայեք։ Սա մեր հյուրանոցի մոտի շենքն էր, այն լույսովը։ Նայեք էկրանին այնտեղ, հիմա ես նստած ինչ-որ բան եմ քշում, սամալյոտ էր, հես սա էլ ես եմ, ինչ-որ բան եմ հագել ու այնտեղով տենում եմ, հեսա կնայեք էկրանից, օդում եմ հեսա հայտնվել, արդեն օդում եմ, պետք է կրակեի այստեղ, ինչ-որ բաներ կային, պետք է դրանց իջացնեի ներքև։ Նայեք ինչ եմ լինում։ Թեքվում, բարձրանում, շատ շատ խառն էր։ Մի անգամ ուզում էի շուռ գալ կողքանց։ Enemy main source detected ahead. City buildings are target. Defenders nearby. Enemy aircraft crew. Meet me in time. Large enemy troops in area. Emergency call. Bullet delay. Enemy main force detected ahead. Large enemy troops in area. Enemy forces are gathering. Hurry up and reinforce. Մենք արդեն սահմանը անցել ենք, Հայաստանում ենք, եկել ենք սուրճ, կոֆե ենք խմում ու ինչ-որ քաղցրավենիք ենք ուտում, սոկ ենք խմում ու հետո էլի ընկնենք ճանապարհ։ Մենք արդեն հասնում ենք տուն, այսքան երկար քշելով 5.5 ժամ, դաժե ձեզ ասեմ ավել։ Հեսա կհասնենք տուն, խնդրեմ։ Մենք այն անգամ են, որ գնում ենք Թիֆլիս, մենք այստեղով հիշում եք, չէ՞, ես ձեզ ճանապարհը ցույց տվեցի, դա էլ այդ փողոցն է, որ թեքվում ենք։ Տեսաք, դե այսօրվա համար այսքանն էր, չգիտեմ երբ կհանդիպենք, բայց տեսություն։